Խոսում է Բաքուն, եթերում Ադրբեջանի ձայնը միջազգային ռադիոկայանի հայկական ծառայության տնտեսական լուրերի թողարկումն է, խոսափողի մոտ Շահիդ Շահալին է։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հաստատել է պետական տուրքի մասին օրենքում կատարված փոփոխությունները։ Այս մասին տեղեկատվությունը զետեղված է պետության ղեկավարի պաշտոնական կայքում։ Փոփոխությունների համաձայն վարելիքի լիցքավորման եւ գազամատակարարման օբյեկտների տեղադրման լիցենզիա տրամադրելու պետական տուրքը կկազմի 1100 մանատ, իսկ վարելիքի լիցքավորման եւ գազամատակարարման օբյեկտների շահգործման լիցենզիա տրամադրելու պետական տուրքը 2500 մանատ։ Աղդամի արդյունաբերական պարկի ձեռնարկատերերը մինչ օրս արտադրել են 85 միլիոն մանաթի արտադրանք, հայտնում է տնտեսության նախարարությանը կից տնտեսական գործիքների զարգացման գործակալությունը։ 2024 թվականի սեպտեմբերից մինչև 2025 թվականի առաջին եռամսյակը ձեռնարկատերերը արտադրել են 85 միլիոն մանաթի արտադրանք, այդ թվում 63 միլիոն մանաթի այս տարվա առաջին եռամսյակում, նշում է հաղորդագրությունում։ Ներկայումս Աղդամի արդյունաբերական պարկում գրանցված է 27 ձեռնարկատիրական սուբյեկտ որպես ռեզիդենտներ եւ 5 ձեռնարկատերեր որպես ոչ ռեզիդենտներ։ Տեղեկատվության համաձայն 32 գրանցված ձեռնարկատիրական սուբյեկտները արդյունաբերական պարկում ներդրել են ավելի քան 250 միլիոն մանատ եւ կստեղծեն ավելի քան 21000 մշտական աշխատատեղ։ Վերջին ժամանակներում երկու երկրների միջև ապրանքաշրջանառությունն աճել է, ինչպես նաև փոխադարձ ներդրումները, ինչը վկայում է երկու երկրների միջև տնտեսական հարաբերությունները զարգացնելու հետաքրքրության մասին։ Այս մասին Բաղդադում հայտարարել է Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովը իր իրաքցի գործընկեր Ֆուադ Հուսեյնի հետ համատեղ մամուլի ասուլիսում։ Մեր երկրների ռազմավարական դիրքը եւ աշխարհագրական մոտիկությունը վստահ ենք բարենպաստ պայմաններ են ստեղծում համագործակցության զարգացման համար այնպիսի ոլորտներում, ինչպիսիք են էներգետիկան, ենթակառուցվածքները, շինարարությունը, լոգիստիկան, գյուղատնտեսությունը, տեղեկատվական եւ հաղորդակցական տեխնոլոգիաները, զբոսաշրջությունը եւ այլն։ Վերջերս ստեղծված միջկառավարական հանձնաժողովը կարող է լավ խթան հանդիսանալ համագործակցության հետագա զարգացման համար, հայտարարել է Բայրամովը։ Բաքվի մետրոպոլիտեն Փակ բաժնետիրական ընկերության 2024 թվականի ուղևորափոխադրումներից ստացած եկամուտը կազմել է 100 միլիոն 437 հազար մանատ, ինչը 20.3%-ով ավելի է, քան 2023 թվականի ցուցանիշը։ Այս մասին հաղորդում է պետական վիճակագրական կոմիտեն։ 2024 թվականին մետրոյի ծառայություններից օգտվել է 229 միլիոն 584 հազար մարդ։ Բաքվի մետրոպոլիտենը գործում է 1967 թվականից։ Ներկայումս Բաքվի մետրոն բաղկացած է 3 գծից՝ կանաչ, կարմիր եւ մանուշակագույն, եւ 27 գործող կայարաններից։ Դուք Բաքվից լսեցիք Ադրբեջանի ձայնը միջազգային ռադիոկայանի հայկական ծառայության տնտեսական լուրերը։